Պարոն վարչապետ, քաջ գիտակցելով, որ գերիների վերադարձի հարցը շարունակում է մնալ կառավարության ազգային ժողովի ու առհասարակ բոլորիս առաջնային խնդիրը, տեսնելով նաև նախորդի վերադարձածների թիվը եւ հասկանալով ու նաև որոշակիորեն պրոցեսի մեջ լինելով շարունակականությունը, այնուամենայնիվ փաստենք, որ այս պահին Շիրակի մարզում դժգոհության ալիք կա, միջպետական ճանապարհ է փակվել եւ ծնողները ցանկություն ունեն հանդիպելու ձեզ հետ։ Վստահ լինելու համար, որ գործընթացը լինելու է շարունակական եւ մենք իհարկե բոլորս հետեւողական ենք լինելու այս պրոցեսին։ Ես պարտավոր եմ այս հարցը բարձրացնելու եւ ակնկալում եմ պատասխան լսել ձեզանից։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես ուզում եմ ասել, որ դժգոհություն կա ոչ միայն Շիրակի մարզում, դժգոհություն կա նաեւ կառավարությունում։ Դժգոհություն բոլորս են դժգոհ ենք։ Այսօր այդ իրավիճակից որևէ մեկը գոհ չի։ Ես կարող եմ ասել, որ պլանավորում ենք մենք Շիրակի այց, Շիրակի մարզ այց, որտեղ տարբեր հանդիպումներ կունենանք քաղաքացիների հետ, այդ թվում նաև գերիների, արդեն հույս ունեմ ավելի շատ պակասած թվով գերիների հարազատների հետ, բայց ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա կամ ավելի ճիշտ անել հավաստիացում։ Գերիների խնդրի մասին մեզ եւ ինձ հիշեցնելու անկեղծորեն անհրաժեշտություն չկա, որովհետեւ մենք ոչ մի վարկյան այդ խնդրի մասին չենք մոռանում։ Բառացիորեն։ Դրա հետ կապված օբյեկտիվորեն, ես ոչ թե որևէ մեկի իրավունքը վիճարկում եմ կամ ուզում եմ որևէ մեկի գործողությունները սահմանափակել, բայց այդ խնդրի հետ կապված մեզ որևէ գործողության դրդելու համար որևէ ակցիա անելու անհրաժեշտություն չկա, որովհետև այդ ակցիաները մեր գլխում են, մեր մտքում են եւ մեր սրտում են։ Եվ ես ուզում եմ նաեւ ասել, որ սա այն դեպքն է, որտեղ մենք պետք է առաջնորդվենք բժշկական սկզբունքով, առաջինը չվնասել։ Չվնասել։ Ցավոք սրտի մենք այս ընթացքում էլ համոզվեցինք, որ եղել են մի շարք գործողություններ, որոնք թվացել է, թե մենք կատարում ենք կամ տեղի են ունենում ի նպաստ խնդրի շուտափույթ լուծման, բայց գործնականում հակառակն է տեղի ունեցել, բայց բնականաբար դա առաջնահերթություն է գերիների հարցը, եւ գերիների հարցը ոչ միայն մեր առաջնահերթությունն է, այլև կարծում եմ, որ մենք նաև բազմաթիվ այլ միջոցներով ակտիվ ամենօրյա աշխատանք է տեղի ունենում դրա հետ կապված, եւ նաև ուզում եմ ընդգծել, որ Ռուսաստանի մեր գործընկերները շատ ակտիվ ներգրավված են գործընթացի մեջ, եւ նաև այն փաստի բերումով, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ նույնպես ստորագրել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որը նախատեսում է ռազմագերիների պատանդների այլ պահվող անձանց վերադարձ։ Արձագանք։ Իրապես գիտելով մեր մոտեցումները եւ մեր հանձնառությունը, պարոն վարչապետ, խնդրում եմ, որ դուք էլ եւս մեկ անգամ վերահաստատեք, որ մեզ համար մեր յուրաքանչյուր քաղաքացու կյանքը կարեւոր է եւ մինչեւ վերջին քաղաքացին չհայրենադարձվի, մենք հետևողական իրապես լինելու ենք այս խնդրին։ Սա է մտահոգությունը հարազատների, որ գնալով ուշադրության որևէ պակաս չլինի։ Գիտեք, անկեղծ ասած, ես նույնիսկ չէի ուզենա, որ մենք նման հարցադրումներ ընդհանրապես անենք, որովհետև ասենք այդ ո՞նց է ծագում այդ միտքը, որ իրականությունը կարող է այլ կերպ լինել։ Այո, ցավոք սրտի մեր հնարավորությունները եւ իրավիճակը այնպիսին է, ինչպիսին է, բայց ելի ասում եմ, որ մեզ գերիների խնդրի մասին հիշեցնելու կամ մեզ որևէ գործողություն բառից բուն եւ փոխաբերական իմաստով պարտադրելու անհրաժեշտություն չկա, որովհետեւ այդ խնդիրը ամեն օր մեր աչքի առաջ է եւ մեր օրակարգում է, բայց որ ասում եք կա դժգոհություն, այո, մենք էլ գոհ չենք այն արդյունքներից, որ այս պայդրությամբ ունենք,
բայց մյուս կողմից սա չի նշանակում, թե մենք որևէ վարկյան դադարեցնում ենք կամ պետքա դադարեցնենք աշխատանքը այս ուղությամբ։ Եվ ես նաև համոզվել եմ, որ ինչքան քիչ հրապարակային լինի այս ուղությամբ աշխատանքը, այնքան լավ։ Շնորհակալ եմ։